Ռուսաստանի արդյունաբերության և առևտրի նախարարության ներկայացուցիչները Հայաստան կայցելեն փետրվարի 24-ից 25-ին։ Պատվիրակության մեջ կլինեն մեքենաշինության, էներգետիկայի, մետաղագործության, տեղեկատվական տեխնոլոգիաների ընկերությունների ներկայացուցիչներ։ Հայաստանի և Ռուսաստանի միջև մեծ պոտենցիալ կա թեթև արդյունաբերության, էներգետիկայի, շինարարության, տուրիզմի ոլորտներում։ Կարելի է գործակցել նաև IT ոլորտում։ Փետրվարի 27-ին Հայաստան կժամանե նաև Ռիազանի մարզի խոշոր գործարանները մարզպետ Նիկոլայ Լյուբիմովի գլխավորությամբ։ Ցուցահանդեսը կբացվի Երևանի Մերիդիան Էքսպո կենտրոնում և գործելու է 2 ամիս։ Պատրաստվում են նաև այլ տարածաշրջանային առաքելություններ Մոսկվայից, Սևաստոպոլից, Տուլայից, Չելյաբինսկից, Կուրգանից, Կիրովից, Լիպեցկից։ Հայաստանում Ռուսաստանի առևտրային ներկայացուցիչը տեղեկացրեց, որ իրենք հայկական բիզնեսին օգնել են կապեր հաստատել նաև չեչեն գործընկերների հետ։ Մենք նպաստել ենք 2 ուղղություններով կապերի հաստատմանը, վերջերս Հայաստանի ու Չեչնիայի գործարանների մասնակցությամբ տեսակամուրջ էին կազմակերպել։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել, որ հայկական պատվիրակությունը կմեկնի Չեչնիա։ Հայաստանում Ռուսաստանի առևտրային ներկայացուցչությունն անցած տարի նպաստել է ռուսական ապրանքների արտահանման 130 նախագծերի առաջ խաղացմանը և 75.5 միլիոն դոլարի պայմանագրերի կնքմանը։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։